ոչ համար։ Իմ սումպրիգինին ամենից թունդ է, գործի մեջ, ամեն մի ձերքս մի մկունդ է, գրվի մեջ, ամեն որդիս ու թորս մի զորագունդ է, վկա, այս թաղվող և ամեն գարնան հարություն արնող խաղողի հունդ է, ես աշտարակի հալալ ծնունդ եմ։ Ապես, զգուշ խոսիր Հայաստանում, այստեղ ամեն գագաթ ու ձոր արձագանք են տալիս զոր, և քո խոսքը հեռու տանում, թե բարի են խոսքերը քո հայոց լեռներն ապնածանքով կխոնարվեն քո դեմ լրին, բաշը կսած քո ձեռքերին, իսկ թե չար են լեռները մեր հրապխի բներն ամեր, որ լռել են բայց չեն հանգել, քեզ լավայով կարձագանք են, որ լեռներ են քշում տանում, զգուշ խոսիր Հայաստանում, զգուշ քայլիր Հայաստանում, մենք գաղութակ չենք ունեցել, և արքա է ամեն մի հայ, զորք ու բանակ չենք ունեցել, և սպա է ամեն մի հայ, ամեն մի հայ երան մի ծեր, ամեն մի հայ ուրույն մի կեր, ամեն մի հայ Հայաստան, բաժան, բաժան, ան մի աբան, զատված, հատված, իսկ երբ սպառնում է թշնամին, մեր դարավոր արման կերտին, և այն ժայռի թարած բերդին, որին հայրենիք ենք անվանում, զգուշ խոսիր Հայաստանում. Ապրես։ Ուղակի։